Bahanlarız. Sağlayın, tabii. Sürüyorum, hamur üşküsem, metnolurt. Ostigamlarım bir. Mer Ahmet Angus'una bayılı. Hanun Siroyev Hamer Aşkutan. Siroyev Hamer Aşkutan. Ban çaga. Siroyev Hamer Aşkutan. Nesi? Siroyev Hamer Aşkutan. Mi bir şey ha, laf. Hedeve. Hedeve ha, laf. Kara kaysın demek. Ben sinçi xom. Bu es martı kentani martı. Niran zeng talis. Vestelek, abrek. Եկեք ծափարենք մեր ոստիկաններին, ահա։ Դեր միասնության ու համերաշխության ակցիա, որ մենք միատ ենք, մենք միասին ենք։ Իրար հետ ենք, մեր մեջ ագրեսիա չպիտի լինի, մեր մեջ մեկս մեկիս հանդեպ թույն, թարախ չպիտի լինի։ Մենք միատ ենք։ Վերցրեք տղեկ ջան։ Տեսեք ինչ սիրուն պատկեր է, ժողովուրդ ջան, երբ որ մենք միասին ենք, էսենց, միասնական։ Երբ որ մենք միասնական ենք, էսենց։ Սիրո և համերաշխության միասնության։ Ինդե սև բերետ հավորներին է թող պոխանցեն էլի։ Միասնության ու համերաշխության համախմբան։ Մեր հայերն են, հայրիկ։ Մեր հայերն են, մարիկ։ Տաղիկը ինչի՞ են հայերը։ Ինչ գնա։ Դեպ կայր, է։ Ինչ իմաստը չգիտեմ ճիշտ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ակցիա է։ Բարև ձեզ։ Նարեջան,
Sev bere tavonen inchi hasende hedeve khantren hasela pokhanselen Lav mi kadim var? İnç amadı. Ես շարքը չվերցրեց, հա? Ոչ էլ մեջտեղի թևներ. Hayır, hayır, hayır.